Ռուսաստանի Դաշնություն արտագնա աշխատանքի մեկնող հազարավոր հայաստանցիների առաջ Ռուսաստանը դռները կբացի հաջորդ տարվանից։ Ռուսաստանի միգրացիոն նոր օրենքով բավականին խստացվել է մուտքը երկիր, մասնավորապես 2013 թվականից անգամ մի քանի ռուբլու տուգանք ունեցած անձինք 3 տարով զրկվել են Ռուսաստան մուտք գործելու հնարավորությունից։ Շատերի համար 3 տարվա արգելանքը կլեռանա արդեն հաջորդ տարի, բայց բազմաթիվ են նաև այնպիսիք, ովքեր դատական ճանապարհով են արտաքսվել կամ վարչական վտարման ենթարկվել։ Նրանց մուտքը արգելափակվել է 5 տարի ժամանակով։ Հայաստանի միգրացիոն ծառայությունն անցած տարվանից արգելանքի տակ հայտնվածներից դիմումներ է ընդունում։ Դրանք ուղարկվում է Ռուսաստանի միգրացիոն ծառայություն արգելանքները վերանայելու խնդրանքով։ Շիրակի մարզպետարանն արդեն շուրջ 2800 դիմում է ուղարկել Ռուսաստան, դրանցից 300-ին դրական են պատասխանել, մոտ 1000 քաղաքացու մերժել են։ Այնուհանդերձ արտագնա աշխատանքի մեկնելու ցանկություն ունեցողները շարունակում են դիմումներ գրել, ակնկալիքով, որ արգելանքն հնարավորինս շուտ կվերացնեն։ Պատասխանը, սակայն, լինելու է առնվազն 1-2 ամսից։ Այսօր, այսպես ասած, սև ցուցակում հայտնվածներից մեկին իր անուն ազգանունը գտավ դրական պատասխանների մեջ։ Զապրետը դրած էր մեր ընտանիքի բոլոր անդամների վրա, որից ես գնացել եմ անցած տարի 2014 թվականի մայիսի 11-ին, Լարսից հետ են դարձրել, որ 3 ամիս ես ընդեղ միգրացիոն քարտ չեմ ունեցել, պատասխանն այդպես էր եկել, քարտի պատճառով հետ ուղարկեցին, չհանելու պատճառով քարտ չեմ լրացրել, հա, եկել եմ ու դրա պատճառով տուժվել եմ, այսքան ժամանակ մնացել եմ Հայաստանում։ Աշխատել եք դուք այնտեղ։ Ես այնտեղ աշխատել եմ, աշխատանք ունեի, ամուսինս հիմա ներկա պահից կաշխատի, եթե ես գնամ նորից կաշխատիմ, թղթեր կլրացնեմ, ամեն ինչ կեղնի նորմալ։ Ամեն դեպքում վերջինս դեռ 1 ամսից ավելի սպասելու է, որ կարողանա մուտ գործել Ռուսաստան։ Նվազագույնը քանի մի ամիսում սպասեք, հաստատ կերտա։ Շատերն այդպես էլ իրենց անունները մի քանի ցուցակներում փնտրելով չգտան, իսկ դա նշանակում է, որ վերջիններիս ընտանիքները հայտնվել են սոցիալական շատ ծանր վիճակում։ Ընտանիքիցս 2 անդամներն է դուրս են եղել ուղիղ 7 տարի, ամուսինս եւ տղաս։ Ու հիմի տղաս անցած տարի եկան ինչպես միշտում վերադարձան ձմռանը, դեկտեմբերին, հունվարին հետ գնալուց Լարսի անձակետի չթողեցին գնար, որովհետև արգելանք ունես, դուք կպատկերացնեք 27 տարեկան տղին երկրաշարժից առաջ ծնված եղնի ու մինչև հիմի անտուն տնագի մեջ ու առանց աշխատանք, տվեք էստեղ աշխատանք վարոշտի, որով ինքը կարողանա և բնակարան գնի և ամուսնանա և ընտանիք պահի։ Խնդրեմ, տվեք այդ ձևի աշխատանք վարոշտ է ինքը, մեզ չէ, որ իրանք սիրով կեշտան ստեղից։ Համայնքապետարանները ևս շահագրգիռ են, որ արտագնա աշխատանքի մեկնողների առջև դռները հնարավորինս շուտ բացվեն, քանի որ հակառակ դեպքում բացասական հետևանքները զգալի կլինեն նաև համայնքների համար։ Մարալիկի քաղաքապետին հանդիպեցի մարզպետարանում, եկել էր Ռուսաստանի միգրացիոն ծառայությունից ուղարկված հերթական ցուցակից տեղեկանալու, քանի մարալիկցի խոպանչի արգելանք է վերացվել։ Մարդիկ իրենց հնարավորությունը վաստակելու կարողանում են դուրսը կազմակերպել և այդ գումարները ուղարկում են համայնք և իրենց ընտանիքները ծախսերը հոգում են տեղում։ Եվ թե դա նպաստում է քաղաքի հնարավորությունների ճիշտ կարգավորմանը, ինչպես նաև կարգավորում է տեղի բոլոր կարգի հնարավորությունները։ Այսինքն դրամական շրջանառությունը ելես, չէ՞, ստեղծական կարգը։ Բնականաբար դա ազդում է։ Մարզպետարանում մարզի գրեթե բոլոր գյուղերից ու քաղաքներից արգելանքները վերացնելու դիմումներ կան։ Ռուսաստանի միգրացիոն ծառայությունից հայկական կողմին տեղեկացրել են, որ նրանց դիմումներն, ովքեր դատական ճանապարհով են արտաքսվել կամ ադմինիստրատիվ վտարման ենթարկվել, չի էլ քննարկում Ռուսաստանի միգրացիոն ծառայությունում։